Suneți-mi scan ca ce ne pare cine. Văd suneți-mi cangnața, ira hoga hamare cangnelua, pai care lua. În cel vor ne pai care lua. Imate să e te garabaga e sortăveți în cazul bijanți nerin, imați mă spun în tangvați în. Sunic ne tăveți în Kaistan în actuel, imați Kaistan în actuel. E sor, Yerevan ce ni manum, sunic ca marțahin și nșanac, o gagelă să le înmartic. Sunic Հայաստանի Հանրապետության ողնաշարն է, ասեմ ձեզ, դարպասն է արևելյան, եւ ես կարծում եմ մենք բոլորս միասին ամբողջ հայազգը պետք է միավորվենք ու թույլ չտանք, որպեսզի ճշնամին իր այսպես ասած կեղտոտ ծրագրերը իրականացնի։ Եթե այսօր մեր ասենք ամենամեծ հարկատուն պղնձամոլիբդենային գործարանն է Հայաստանի Հանրապետության, հասկանալի չի ինչ պետք է նշանակի։ Ամբողջությամբ շրջափակման մեջ կլինենք։ Մենք Իրանի հետ էլ արդեն Իսլամական Հանրապետության հետ էլ մեր կապը կկտրվի։ Ինչ պետք է նշանակի։ Ավելի վատ վիճակում կհայտնվենք մենք։ Այսօր Հայաստանի Հանրապետության ուրեմն սահմանի ամենամեծ ուրեմն սահմանը Ադրբեջանի Հանրապետության հետ է։ Ընդամենը 35-ից 40 կիլոմետր է, որ Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահման ունենք։ Դուք պատկերացում եք, եթե այդ ուրեմն հատվածն էլ ընկնի Թշնամու ձեռք։ Շատ անորոշ վիճակ, չգիտեմ, ես անտանելի վիճակ է մեզ համար, ժողովրդի համար, ահավոր վիճակ։ Դե հույսեր ունենք էլ, որ լավ կլինի, ինչ ասեմ։ Շատ քիչով էլ կգնանք, բայց այդ պատերազմը, այդ բլոկադան դա շատ ահավոր երևույթ է մեզ համար։ Չգիտեմ, շատ անտանելի վիճակում եք։ Պատկերացրեք, մի վարկյան մեր մտքից դուրս չի գալիս էլ իրավիճակ։ Ինքան պատահում է, իրավիճակ հետ կապված թաքուն լացեք լինում, որ մինչև երբ պիտի շարունակվի այս ահավոր վիճակը։ Դիմ այսօր ապաներն էլ, իշխանություններն էլ անզոր են, էլի անզոր են այդ հարցերը լուծելու համար։ Կարգին դաշնակից չունեք, կարգին բարեկամ չունեք։ Արդեն ես վերջում եկել եմ եզրակացության, որ Ռուսաստանը Հայաստանի համար չարիք է։ Ինչքան Ռուսաստանը շուտ բրցնենք, ենք համ երկուտնա։ Առաջերտ իմար պիտի հույսը դինի իրա վերը, ամենակարևորը, որ ես 30 տարին ես 26 տարին սենց Էվերասմա սպանեցին ու ուշին բանը չարեցին։ Սյունեցիք, շատ են փորձել, սյունաց աշխարը կործանեն և վերցնեն դեպի իրա ձերկը, ոչ մեկին չի հաջողել և չի էլ հաջողել, մեկիքներս մեր ուժով կպահեք Սյունիքը։ Արդեն անկիրառած բարեր, այլ է արյան գնով։ Շատ լարված իրավիճակում եք, նենց չի, որ մենք հինա հանգիստ ապրում եք, բայց դե ինչ արած, ինչ անեք, ինչպես մնացածը։ Չեք գնավոշ մի տեղ ճիշտ ասած, չեք լքի մեր քաղաքը, դեռ ապրում եք սպասումներով, ինչ որ մի լույս կբացվի։ Հիմա մենք մտածում ենք, որ շուտափույթ միջազգ կբացվի, մարդիկ խաղաղ ապրեն։ Պատերազմը չլինի, շատ վատ են տանում ժողովուրդը մեր Սյունիքի մոտ։ Ես էլ եմ կորցրել մինոճարս, բայց էլի խնդրում եմ խաղաղություն լինի, մեղք է մեր ջահելները։